Եվ այսպես կառավարության մաքսային նոր քաղաքականությունը փողոց է հանել հագուստի առևտրով զբաղվողներին։ Սեպտեմբերի 1-ից ներկրված ապրանքը նրանք մաքսազերծում են ոչ թե կիլոգրամով, այլ հատով։ Դա բնականաբար մի քանի անգամ բարձրացրել է մաքսազերծման արժեքը։ Կառավարության դիմաց առևտրականներից մեկը հայտարարել է, որ նույն քանակի ապրանքի համար 54,000 դրամի փոխարեն հիմա վճարում են 5 անգամ շատ, մոտ 316,000. Եվ սա այն դեպքում, երբ հագուստի առևտուրը, ինչպես նշում են վաճառողները, Հայաստանում կրճատվել է 10 անգամ։ Այսօր կտրում են մեր վիզը, բիզնեսի վիզը այսօր կտրում են, ողնաշարը կոտրել են։ Կոտրած ողնաշարով մանր բիզնեսը գլուխը կորցնելու վտանգի առաջ է։ 2 տարի համբերատար լուր սպասելուց հետո այսօր ստիպված են աղմկել։ Խի, ինչի՞ համար, ինչի՞ համար, ինչի՞ այդ բարդացնում ես կան մարդու կյանքը։ Կոկորդում խցանված հուզմունքը դուրս հանեցին սեպտեմբերի 1-ից։ Այդ օրվանից սկսած ներկրվող հագուստը այլ հաշվելի ապրանքների նման ոչ թե կիլոգրամով, այլ հատով են մաքսազերծում։ $850 փոխարեն $4,000։ Նախկինում եղել է 54,000 դրամ, այսօրվա վիճակով 316,000, 6 անգամ ավել։ 6 անգամ մեծացած թիվը Չինաստանից, Թուրքիայից, Վրաստանից ներկրվող հագուստի մաքսատուրքի նոր չափն է, ու այդ մասին հագուստ ներկրող ողները իմացել են միայն այն ժամանակ, երբ գնացել են նոր բերված ապրանքը մաքսազերծելու։ Սեպտեմբերի 2-ից զգուշացնեին, հա, որ սենցա լինելու, ես կորոշե փակվում եմ ստեղից, գնամ, թե սենց աշխատում եմ։ Հիմա ինչ, ներկրվող հագուստը թանկանում եմ։ Թանկացվում է, չէ՞։ Մեր Հայաստանի Հանրապետությունը նման լայն արտադրություն չունի։ Վերջի վերջո, եթե 6 անգամ մաքսատուրքը բարձրացնում ես, մոտավորապես դե ցույց տվեցին, մաքսային ազգաբնակչությունից է ձեր, մեր բոլորից է դուրս գալու։ Գնելի ցանկացում է։ Երեկվա իմ ներմուծած ապրանքի մեջ ընդամենը 34 կիլոգրամ ապրանք է։ Մաքսային բոլոր աշխատակիցները ճանաչում են ինձ, ես 10 տարի ներմուծող եմ եղել, 10 տարի։ Ասում է, ինչի՞ է ձեր քաշը այսքան քչացել։ Պատճառաբանում ենք, որ ամբողջ ժողովրդի գնողունակությունը անկել է։ Բայց կարելու եմ ես ռեալիզացնեմ այդ ապրանքը։ Կարելու եմ ռեալիզացնեմ այդ ապրանքը։ Վեց անգամ թանկացա, ո՞վ առնել այդ ապրանքը։ Էդ ապուշությունը է դնող, էդ ախմախի մեկն է էդ։ Ներկրողների բարերով ախմախ որոշումը ոչ միայն ֆինանսական, այլև ֆիզիկական լրացուցիչ բեռ է։ Մաքսատանը պետք է հատիկ-հատիկ հաշվել ամեն ինչ, թումբանից մինչև ամենանուրբ վարտիկները։ Ես հավաքական բեռ ներկրող եմ։ Մտնում եմ խանութներից, սերիա-սերիա ապրանք եմ առնում, դասավորում եմ ցելաֆոնի մեջ, բերում եմ։ Այդ ցելաֆոնը դնում եմ մեծ բարդանի մեջ։ Այդ մեծ բարդանի մեջ 10 տեսակի ցելաֆոն կա, մի հատ ջինս, մի հատ սպորտիվկա, մի հատ կանացի շորտ, մի հատ կանացի շորը սենց մայկեք ունի։ Հիմա ինքն ձեզ ասում է լրացր է դի։ Տեսականին մեծ է, դրանք մաքսավորին ներկայացնելու պայմանները 0։ Տեխնիկապես իրանք ի վիճակի են այդքան մարդու սպասարկել, նոր նշեց 70-ից 100 հոգի կարա մի հատ ավտոյի մեջ բեր ունենա։ Պետք է այդքանը ես գամ ստե, ճղեմ, բացեմ, հանեմ, հատիկ-հատիկ գրեմ, տանեմ ընդե, ինքը էդի ռաստամոշկանի աստղը բաշխական թվերով հետ գամ, նորից բացեմ, որ պեկի տեսու չստուգի, որ ես իրան չխափեմ, խափում, որտեղ հնարավորությունը շատացել է, որ ես իրան կարամ խափեմ, չէ՞։ Թե ինքը կիլո էր, մեջը ջինս էր, շոր էր, կապ չունի, հիմա կապ ունի, այսինքն հնարավորություն կա, որ ես իրան կարամ խափեմ, ինքը բացելու է, այդ տեսու չբացելու է, ներողություն էլի, բացելու է, հատիկ-հատիկ, սերիա-սերիանզից ստուգի է ապրանքը։ Բայց 5 ամիսը ով է երկրից դուրս եկել ապրանքի հետևից, համավարակի պատճառով օնլայն են պատվիրում։ Գուցե իրենց էլ են խափում, ապրանքի որակը անձամբ ստուգել չեն կարող։ 5 ամիս մենք կարճացենք, որտեղից փող ճարենք, որ մեր հունվար, փետրվար, մարտ ամիսների մնացորդ ապրանքը դրել ենք մի կողմ, որ կարողանանք ապրանք ներմուծենք եւ կարողանանք գոյատևել։ Տաղավարներ են փակել, խանութներ են փակել, հազիվ ձգում ենք, հազիվ։ Սենց ձերը ձերին հասնելով ապրում ենք, այսօր ինքը ինձ աջակցում կատարելու համար ինքը ինձ փակել է տալիս։ Էսի փակել տալա, սրա ուրիշ տարբերակը չենք տեսնում։ Էսի ինքը ասում է փակվի, գնաց տեղից։ Իսկ իրենք այնքան մեծ հույսեր էին կապել հեղափոխության հետ, 2018-ին անձամբ են գոռացել Նիկոլ Վարչապետ։ Ես չեմ արեպարոն Փաշինյանի համար, ես արելեմ ինձ համար, ես հիմա խափված եմ ինձ զգում։ Թերեզակադայևչյան, Հովանես Իշխանյան, Հայլուշ։
Հակուս ներկրողները ցանկանում են, որ 5 կարգը գործի այնքան ժամանակ, քանի դեռ համավարակը շարունակում է կատվածահար անել տնտեսությունը, բայց պեկում անդրդվելի են։ ՊԵԿ նախագահի տեղակալ Շուշանիկ Ներսիսյանն այսօր հայտնել է, որ ներկրողներին 2 տարի ժամանակ են տվել, էլ չեն կարող սպասել։ Իրենց նպատակն է, որ բոլորը ճշգրիտ հայտարարագրեն ներմուծվող ապրանքը, ինչը հագուստի շուկայում պայմանների հավասարության կբերի։ Ներսիսյանի խոսքով այսօր ինքը հանդիպել է ներմուծողների հետ ու որոշ հարցերի շուրջ համաձայնության են եկել։ Այդուհանդերձ նա չի հերքել, որ հագուստը թանկանալու է, բայց ասում է ոչ թե 6, այլ 1.5-2 անգամ։ Իրենք տեսել էին 5-ները նախկինում, որ եղել են, և մի գուցե ես իրենց էլ բացատրեցի, որ շատ աշխատակիցներ կան մաքսայինում, մի գուցե կարող են աշխատակցին են մոտեցել, ով պարզապես այդ պահին 2-3 օր է, չէ, ինչ անցել է սեպտեմբերի 1-ից այսօր ամսի քան 10 օր է անցել, մի գուցե ինչ-որ մի աշխատակից պարզապես նոր գնին չի տիրապետել, բայց ես ցույց եմ տվել մոտավոր այն նոր գները, որ մենք հաշվարկել ենք, բնականաբար դրանք մոտավոր գներ են, բոլորի հետ համաձայնել են, և մենք էլ նաև հանդիպման ընթացքում խոստացանք, որ ես կապահովեմ, որ ամբողջ մաքսային մարմինը նոր գներին մինչև այսօր օրվա առաջ կդիրապետի, որպեսզի նման թուրիմացություններ չլինի։ Հիմա մենք ասում ենք, որ մենք 2 տարի ժամանակ տվեցինք, այս 2 տարին անցավ, 2 տարվա ընթացքում մենք կամած-կամած գնում էինք այն նրան, որ այլևս մենք կիլոյով գինչ ենք ասում տնտեսվարողին, այլ դու բերել ես ապրանք, դու ապրանքիդ համար վճարել ես X գումար, ըստ ապրանքատեսակի կհայտարարես, և ըստ ապրանքատեսակի կմաքսես արդյունքը։